Հարկելի բարեկամներ արդեն շատ արագ ակնարկեցինք ցեզի քիչ առաջ եւ կովասնային ընդմիջում են առաջ, որ հետաքրքրական է իմանալ բոլոր այն գազագերբություններուն, մարդասիրական գազագերբություններուն մասին, որոնք կգործեն Հայաստանի մեջ։ Կան շատ գազագերբություններ եւ հաստատություններ, որոնք նույնիսկ հայկական չեն։ Գիտենք նաեւ այդ իրողությունը։ Սակայն հետաքրքրական է ավելի հանդիպել այդ գազագերբություններեն մեկուն այսօր այստեղ եւ խոսել այդ գազագերբության մասին Real Medicine Foundation այս հիմնարկության հիմնադիրը եւ գլխավոր վարիչը Dr. Martina Fuchs-ը եւ այդ ընկերության նաեւ տեսակմը լիեզոնը գաբը եւ կորձերը իրականության մեջ Հայաստան հասցնողը Օրիորդ Նայիրի Ղազուրյանը թույլ տվեք ողջունել երկուքը ապա անցնել զրույցին Good evening ladies It is really a pleasure to have you here tonight because we're going to talk about an issue, about a topic that I think it's very interesting and it's very important for the Armenian community here in the United States as well as it is important to the Armenian community in the homeland in Armenia. What is, Dr. Fuchs, what is Real Medicine Foundation? First of all, good evening, and I just practiced Bari Yerego Hayar. So thank you very much for having us. The Real Medicine Foundation is a humanitarian relief and development organization. We work in areas of extreme poverty and in areas that have been hit by disasters and were very poor in the first place. And real medicine, the focus is on the person as a whole. So it's not just the medical, physical, but also emotional, social, economic support, so the whole person, and we stay for the longer term. You know, when the world's spotlight has faded, we stay until we are not needed anymore. What we do, we provide access to healthcare, primary healthcare first. We start out with clinics, stationary or mobile clinics, and then we add maternal child health care, HIV/AIDS care where it's needed, rehabilitation, and as I mentioned, for the longer term. So to that extent, mother and child health care and HIV. That's really interesting, but I think we'll have time to talk about a little more details. But before that, Ms. Ghazurian, ինչպես պատահեցավ, որ Real Medicine Foundation-ը հայտնվեցավ Հայաստանի մեջ։ 2007-ին fundraiser մգար Beverly Hills, որ ես հրավիրված էի, եւ երբ հոնքացի Dr. Fuchs-ին Foundation-ներ at fundraiser-ին, ուրեմն հոնձանոթացա Dr. Fuchs-ին։ 6 ամիս հետո դարձյալ իրեն հանդիպեցա եւ այդ ադեն it was just based on my instinct. I just approached her and asked her if we could do something in Armenia because իր papaka as organization-ով որ աշխարհի 4 կողմերը հասցնե իր կորձերը ուրեմն ես իբր հայ ուզեցի որ այս օդար organization-ը նաև թեպի Հայաստան Մուտք գործե, այո։ Եվ այսպիսով սկսավ գաբը եւ հարաբերությունը եւ անմիջապես կարծեք այդ բոլորը սկսավ վերածվել իրականության։ Ուրեմն սկիզբը կարելի է գտնել 2007-ի մեջ։ Մոտավորապես 2008-ը 7 was the germination, the idea. The idea. All right, so as a very quick introduction, and I think it's the best thing to do now is watch a video that tells a lot, and then we'll come back and talk about what we have seen. Հարկելի բարեկամներ, կարճ դեսաժապավեմ մունինք, որ շատ ավելի փանգս եկան այս նախապանը, եկեք եւ թիդենք եւ անգետ վստահաբար զրուցելու փանգ ունենանք։ Սիմոնյանների ընտանիքը ներգաղթել է Բաքվից եւ բնակություն հաստատել Գորիսի տարածաշրջանի Շինուհայր գյուղում։ Թոշակառու ամուսինները անգամ սեփական տանիք չունեն, բնակվում են ուրիշի տանը։ Արարատ Սիմոնյանը ուղեղի կաթված է տարել եւ շաքար ունի, իսկ դեղորայք գնելու մասին խոսք անգամ չի կարող լինել։ Արդեն 1 տարուց ավել է Սիմոնյանների դեղերի գնելու հոգսը իր վրա է վերցրել Հայ օգնության միությունը Real Medicine Fundament կազմակերպության ֆինանսական աջակցությամբ։ Այս անգամ հոմը Սիմոնյաններին այցելեց նվերներով։ Ես դժգոհ եմ
Ինչ մտալ եմ, բայց եմ իս դերերս նշանակում են, տալիս են, օզած ժամանակը, իտի չկավյասեց, կավեջ, իտի բարը չեմ իսա։ 2009 թվականին Հայօգնության միության նախաձեռնությամբ Real Medicine Fundament կազմակերպության աջակցությամբ Շինուհայր գյուղում սկսեցինք իրականացնել ծրագիր։ Ծրագիրը ինչպես են կատարում, ուրեմն հիվանդանոցում բաժանում ենք դեղորայք բոլոր հիվանդներին, իսկ հիվանդները լինում են Շինուհայրի շրջակա 8 գյուղերի բնակիչները, այսինքն մտնում է Խոտ գյուղը, Տանձատափը, Սևարանցը, Հալիձորը, հետո Տաթևը եւ Քաշունի գյուղերը։ Բնակիչները գալիս են, բժշկուհին նշանակում է համապատասխան դեղերը եւ բնակիչները անվճար ստանում են դեղորայքը։ Փարթյան Թարանի ամուսինը 6 տարի անկողնուն է կանված, ամպուտացվել է ոտքը, իսկ դեղերի կարիք շատ ունի։ Մետալիա բրոկնում են, չէ հիմա մեկ մեր ուժերա, մեր փողերա մեկ անում եք։ Ինքս մի 15 տարի անկպանը հիվանդը, շաքարով հիվանդը, բայց 6 տարի ոտը ամպուտացիա արած։ Հիմա հեսա մի 5 ամիս արդեն։ Երելեք ձեզանից էլ շատ շնորհակալ եք, խնդրում եմ, որ դեղերով մի քիչ օգնեք։ Այս անգամ որոշեցինք ամանորյա ծրագիր իրականացնել եւ Շինուհայր գյուղի 157 ընտանիքի թվով 734 բնակիչի սննդով ապահովենք։ Արտաշես Դանիելյանի ընտանիքը բաղկացած է 10 հոգուց եւ Հայօգնության միությունը այցելեց նաեւ նրա օջախը եւ իհարկե ոչ դատարկաձեռն։ Տնված միջևի օրոս հայության միջին մին քանի անգամ եմ լավ բան տեսա։ Տեսա մին 4-5 տարվա մեջ կազմակերպչական աշխատանքներ տանողներ կա, լավ օգնողներ կա, հայացեր մարդիկ կա, ազնվորություններ կա, որ հայի համար ներ են շնչում։ Մարդկա քշեց իր աշխատանքից կտորները տալի ժողովրդի համար մտածում որ հայ ժողովուրդը ապրեն։ Ես շնորհակալություն եմ այդում այն ազնվորությունների, ովքեր կարողացան այդ կազմակերպությունը անեն, որ ինչ որ մի Թերի կողմ չնի էլի ժողովուրդն ապրեն, աղքատներն ապրեն։ Փոքրիկ Դանիելի պատմությունն առավել քան հուզիչ է։ 2 տարեկան փոքրիկն այսօր առողջ է ծնողների գրկում, կրկին Հայօգնության միության շնորհիվ եւ Real Medicine Fundament կազմակերպության ֆինանսական աջակցությամբ։ Մի ցավալի դեպք, որի ավարտը շատ ուրախ էր, մայրը երեխայի հետ Տաթևի հիվանդանոց է գալիս գրկած եւ երեխան ձայն չէր հանում ընդհանրապես, հետո հարցրեցինք ինչ ա եղել, թե երեխան վառվել է, հետո զարմանք առաջացավ, որ այդ ցավից երեխան ձայն չի հանում, պարզում է, որ այն ցավը այնքան շատ է, որ երեխան գիտակցությունը կորցրած է, բժիշկը նայեց եւ անմիջապես ուղեգիր գրեց դեպի Գորիս, որտեղ այրվածքը շատ է, պարզվեց, որ երեխան 2 տարեկան փոքրիկ Դանիելը տուտուզիկով նստել է եռացող կաթի մեջ։ Մայրը բժշկուհուն էր նայում եւ խնդրում էր, որ երեխային չտանեն Գորիս, որովհետեւ ինքը այդ հնարավորությունը չունի եւ այնտեղ նույնիսկ Գորիսում բարեկամ չունի, որ իրենց համար ուտելիք պիտի տանի։ Ես լսում էի մորը եւ նկարում էի երեխային, հետո պարզեց մայրը ասում է մտքումս ասում էի, տեսնես ես հիմա ով է, ես ինչի եմ եկել, ես ինքը նկարում եմ։ Մայրը ողբում էր, խնդրում եմ ինձ օգնեցեք, այստեղ բուժումը անցկացնեք, ես չեմ կարող երեխային հասցնել Երևան, մոտեցա մորը եւ ասեցի հանգիստ մնացեք, մենք այդ ամենը կանենք։ Առավոտվա ժամներ երեխան դրսում խաղում էր, ես էլ կաթ էի տակացրել ու կաթը վերցրեցի, կուխնյան տարա, երեխան մի հետևից մտավ կուխնյան, շկաֆի դուռը բացելով, որ կոնֆետ հանի, դուրը հետ բացելով խփի իրեն ընկնի այդ կաստրուլկայի մեջ ամբողջովին տուտուզիկը վառվի ես անմիջապես զանգահարում եմ մեր բուժկետ աշխատող աստղիկին ինքը գալիս է առաջին օգնությունը ցույց է տալիս ու տանում եք Տաթևի հիվանդանոց ուղեգիրը վերցնում են Գորիս եմ տեղափոխում այնտեղ 7 օր պահելով օգնությունը ճիշտ է գնում էր, բայց շատ դանդաղ բուժումը արդյունքը շատ դանդաղ էր ու ես անմիջապես տեղեկացնում եմ Ստելային ու ինքը ինձ առաջարկեց, որ ես անմիջապես քեզ կտանեմ երեխայի հետ միասին
օգնությունը ես ինձ վրա եմ վերցնում ամբողջ ծախսը, դու չնեղվես։ Ու ինքը վերցրեց գորից բերեց բոլոր դեղորայքը սաղ իր կողմից ամեն ինչը արավ եւ ես շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ։ Ինքը այդքանը ներդրեց իմ երեխային ու դանդաղ էր բուժո օգնությունը գնում Գորիս ու ես դիմեցի իրան, ինքը տեղափոխեց Երևան։ Երևանում 4 օր պահելով երեխայիս վերքերը բոլորովին չորացավ ու ես շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ, որ այդ կարճ ընթացքում երեխայի այդքան բարդ վարվածքով, այրվածքով երեխաս բուժվեց։ Խորին շնորհակալությունս եմ հայտնում առաջնահերթ Ստելային, որ այդպիսի շատ հոգատար ամեն ինչով, ամեն ձևով ես շատ գոհ եմ, շատ ու այդ բոլոր ազնագազմին, որ ներդրել երեխայիս վրա, շատ գոհ եմ։ Հայ օգնության միության կողմից իրականացվող ձեռնարկումները դեռ կշարունակվեն, նշեց Սյունիքի մարզի կոորդինատոր Ստելա Արզումանյանը։ Եթե տարածաշրջանում Խոտգյուղը, Շինուհայրը, Հալիձոր, Տաթև, Սվարանց, Տանձատապ եւ Քաշունի գյուղերից իհարկե կան բնակիչներ դեռ տեղյակ չեն, որովհետեւ չեն դիմել բժշկի, եթե դիմում են անպայման, եթե դեղը այդ պահին մեզ մոտ չի լինում, մենք գնում ենք եւ 2 օրվա, 3 օրվա ընթացքում դեղը հասցնում ենք հիվանդին։ Շնորհակալություն եմ հայտնում այս կազմակերպությանը, հայ օգնության միությանը, որ այս գյուղին, այս հեռավոր կտրված գյուղին, այս դեղորայքով աջակցում են։ Ես ինքս հաշվանդամ եմ, ինձ էլ դեղորայքի կարիք եղած վաղտը ժամանակ աջակցում աստելիկը, շատ գոհ եք, շնորհակալություն կազմակերպությանը, այս կազմակերպությունները թող շատ լիդես հեռավոր կտրված գյուղերի, որ ձեռք մեկնեն։ The least we can describe with what we're watching is a miracle. That's what I think, and I'm sure many viewers are in agreement with me. But we'll talk about that right after this. Հարկելի բարեկամներ, գարժանտ միջում եմ իդ կշարունակենք մեր զրույցը։ Ահավասիկ կշարունակենք զրույցը հարկելի բարեկամներ Real Medicine Foundation-ի մասին է խոսքը, որը կգործե Հայաստանի մեջ։ Մենք քիչ առաջ ծանոթացանք կազմակերպության եւ ներկայացվեցավ մեզի այդ կազմակերպության կորձունեթենեն դեսաժաբավեն, որ ես կսեի շատ փանգսեր։ Dr. Fuchs, I know that there's kind of a cooperation between your Real Medicine Foundation organization and the ARS. And maybe this is a window to get to the next question. What took you to Armenia? You know, I have to give credit to Nairi. We now work in 15 countries. One of them is Armenia. And 15 countries? 15 countries in 5.5 years, yes. Wow. It's growing really quickly. And I wasn't wrong then when I said what we're seeing, what we were watching was a miracle. That's true, actually. I mean, it feels like a miracle every day. I would have never thought that we have that kind of an impact. And I have to give credit to Nairi because Nairi approached me at one of our annual events and then followed up because she is really passionate about Armenia and about supporting Armenia and the Armenians who need it the most. And she came to me and said, can we do something in Armenia? And I said, you know, our organization, one of our main concepts is friends helping friends helping friends. So the whole organization is really based on the people that come on board, on the people that have, you know, a vision and leadership and have the vision and get the work done because it's a lot of work. And so Nairi really stepped up to the plate from the very beginning and reached out into the community, organized events, and reached out this time too for this little boy that we were able to help. So, you know, and this is how we have this very successful project in Armenia, and it keeps growing. Apparently now the blood is fusing into her face, she's turning red, but what I noticed then is her passion was contagious. You were infected.
Now we're talking medicine, aren't we? All right. Եվ Miss Ղազուրյան, մագիստրոս, գիտություններում մագիստրոս հանրային առողջապահության մեջ, ինչպիսի նվաճումներ, ինչպիսի իրաքործումներ կարելի եղավ ցերկ ցկել, իհարկե մենք տեսանք որոշ մեկ մասը, բայց ընդհանրապես ինչպիսի ցերկերումներ կարելի էր նկատել այս ժամանակաշրջանի մեջ, մոտավորապես 3 տարի։ Խաղապարը սկսավ 2007-ին, բայց իսկապես կորձը սկսավ 2008-ի վերջավորության, որովհետև ժամանակ արավ մինչև մենք ամեն խաղապարները գրնանք եղելության դանիլ և դարձյալ ֆինանսավորել։ Մինչև այս օրս, ուրեմն ես խոսիմ անցյալ դարվա մասին, 2010-ը։ 2010-ի ընթացքին մենք մոտավորապես 3000 անձնավորություններու, որոնք they have very low socioeconomic status. Շինուհայրի և 7 քյուղերը, որոնք շինուհայրը կշրջաբադեն, օգնած ենք իրենց ամսական թեղերով։ Իսկ ասոնք, they're chronically ill patients. Chronically ill meaning they have cardiovascular disease, diabetes. Երգարադև հիվանդություններ, այո, շաքարախցր հիվանդություններ, երեգամային ֆեյլերներ, տերևս և զանազան տեսակի երգարադև հիվանդություններ։ So this population receives their monthly medicines every single month. Which is expensive, actually. Which is very expensive. You're talking about cardiovascular medications, yes. You're talking about kidney failure medications, diabetes medications. Those are expensive medicines. Yeah, but this was one of our primary goals, to provide this patient population with pharmaceutical and medical their medical supply needs. Եվ հետաքրքիրը այն է, որ ժամանակի ընթացքին այս ժողովուրդը կամաց ավելի գսկսի գոր real medicine-ին կորձերուն վստահիլ։ Սկսնավորության քիչմը անվստահ էին. They were very suspicious, so they were not seeking help. They thought there was something not right about this. How could they receive free medications? But now they're very happy. They see the results. Also, October 16 դարի անընդհատ իրենց թեղերը գուդակ եւ գտեսնեն որ թիմացը ոչ ոք ոչ մեկ բան գալի իրենց մի գսկսին վստահի եւ մի անթեղել դալ չէ այո այլև իրենց to educate them իրենց սորվեցնել որ ինչպես ավելի լավ գյանքի գրնան հետևիլ հոկտեմբեր 16-ին նաեւ մենք քնեցինք ամբյուլանսը at շրջանին համար եւ այս ամբյուլանսը շատ մեծ կորձ կդեսնե գոր այս հիվանդները որոնք չեն գրնար կալ թարմանվելու ամբյուլանսը գերտա եւ իրենց pick-up կնե նաեւ քրիսմասի ժամանակ փոքրիկը որ իրենք տեսան Դանիելը 4 degree burns ունեցավ եւ մենք իր բոլոր թեղերը հիվանդանոցի hospitalization եւ այլն at բոլորի մենք հոգացինք նաեւ երբ որ Երևան պետք էր երթար ավելի թարմանումներու համար Real Medicine jumped in and they utilized ambulance and medications, everything was provided to this little boy. One more time, that is only an example, and I'm sure there were many examples we didn't see because we didn't have that much time. But after all, because time always has its say, and what do you expect in return, Dr. Fuchs? How do you feel when you see that the goal that you had come with, the point that you wanted to make, the difference that you wanted to make is really getting there? It makes me happy every day. It's amazing, you know, it's my personal mantra is one child at a time. And if you focus on one at a time, eventually you reach thousands and thousands and thousands. And we do that, and we do it every day, and it keeps growing. And, you know, what I mentioned before, these amazing people we have all over the world that work with us, like Stella in Armenia and Anna from ARS, and, you know, people all over the world. We have about... And Nairi. And Nairi, of course, I mentioned her. You know, it's together. We have real reach and real impact, and it's amazing what's possible. And, you know, and this is where we invite everybody out there in the audience, you know, to become part of it, because it's
it's amazing. It's amazing what can happen when you do it together. Exactly. Sometimes you don't expect what the outcome could be, but once the outcome starts to come, I think you also would be surprised, and as you just said, it would be amazing for you too. Our time is, unfortunately, is almost over. What are your last words, ladies? I want to say thank you. I want to say thank you to the ARS. I want to say thank you to Anna Menatsaganyan from ARS Yerevan, Stella Arzumanyan from Goris. I want to say thank you to all of you who have provided financial aid to this project. This is not something that could be done by one person, but this is a collaborative effort. And what ignites this is truly the passion for humanity, and the passion to really make the lives of those who are less fortunate than us to a little bit better. And thank you, and just keep donating, because your contributions are really getting to the right place. Thank you. Can we also say thank you? Sure. Thank you. Of course, thank you for amazing work that is done and that is keeping up. And of course, the main focus is humanity and humanitarian aid without any returns in inspection. And ասկաններ հարկելի բարեկամներ, դժբախտաբար ժամանակն է, որ իր թելատրանքը կբարդատրե մեր վրան։ Ես կուզեմ իսկապես շնորհակալություն հայտնել մեր այսօրվան զրուցակիցներուն, բնականաբար նաև շնորհակալություն ձեր բոլորին։ Այսպիսով կվերջանա մեր ծրագիրը։ Բարին ընդ ձեզ։